Ողջույն, սիրելիներս։ Տեսանյութում օրվա կարևոր ժամերն են բոլոր կենդանակերպի նշանների համար։ Իմանալով մեր բարենպաստ եւ անբարենպաստ ժամերը, մենք կարող ենք կառավարել մեր օրն այնպես, որ մեզ հարմար լինի։ Թե աշխատանք փնտրելիս, թե աշխատելիս եւ թե գործարքներ կնքելիս։ Հարգելի խոյեր, փետրվարի 1-ին առավոտյան ժամը 10-ից մինչեւ 12-ը ընկած ժամանակահատվածը բարենպաստ է ձեզ համար, եւ ձեր հաջողագույնն է փետրվարի 1-ի համար շագանակագույնը։ Հարգելի ցուլեր, ձեզ համար փետրվարի 1-ին, այսինքն առավոտյան ժամը 12-ից մինչեւ 13:30 րոպեն ձեզ համար ամենահաջողն է, եւ օրվա երջանիկույնն է կրեմագույնը։ Հարգելի եկվորյակներ, փետրվարի 1-ին հիմնական, բոլոր հիմնական աշխատանքները կատարել ժամը 15:00-ից մինչև 16:00 ընկած ժամանակահատվածում։ Եվ ձեր ամենահաջող գույնն է փետրվարի 1-ի համար մանուշակագույնը։ Հարգելի խեցգետիններ, փետրվարի 1-ին ժամը 15:00-ից մինչև 17:00 ընկած ժամանակահատվածը ձեզ համար կլինի ամենահաջող ժամը։ Եվ ձեր երջանիկույնն է դեղին երանգը։ Հարգելի առյուծներ, դուք կարող եք շատ լավ բան ակնկալել առավոտյան ժամը 10-ից մինչև 11-ը ընկած ժամանակահատվածում։ Եվ ձեզ համար ամենակարևոր գույնը, որը ձեզ օգուտ կբերի, դա կրեմագույնն է։ Հարգելի կույսեր, փետրվարի 1-ին առավոտյան ժամը 10-ից մինչև 11-ը ընկած ժամանակահատվածը ձեզ համար հաջողակ կլինի։ Եվ ձեր հաջողության գույնն է կարմիր գույնը։ Կարող եք ինչ-որ մի բան կրել այդ երանգի։ Հարգելի կշերքներ, փետրվարի 1-ին բարենպաստ է լինելու ձեզ համար ժամը 11:30-ից մինչև 13:00 ընկած ժամանակահատվածը։ Եվ ձեր հաջողակ գույնը վարդագույնը։ Հարգելի կարիչներ, փետրվարի 1-ին ժամը 16:45-ից մինչև 17:30 րոպեն ձեզ համար հաջողակ կլինի։ Եվ ձեր երջանիկ գույնը կարմիր երանգ։ Հարգելի աղեղնավորներ, փետրվարի 1-ին հաջողության հասնելու համար կարևոր գործեր ձեռնարկեք ժամը 14:00-ից մինչև 15:00։ Եվ ձեզ համար հաջողակ երանգն է դա կրաքարի կանաչը։ Հարգելի աջեղջուրներ, փետրվարի 1-ին կարևոր գործերը պետք է կատարեք առավոտյան 11-ից մինչև 12:15 րոպեն։ Եվ հաջողություն գրավելու համար կարող եք հագնել մուգ կապույտ երանգ, ինչպես ասում են էլեկտրիկ կապույտ։ Հարգելի ջրհոսներ, դուք չունեք ոչ բարենպաստ եւ ոչ անբարենպաստ ժամեր, բայց որքան քիչ խոսեք, այնքան ավելի շատ կհարգեն ձեզ։ Միայն դա է ձեր խորհուրդը։ Հարգելի ձկներ, փետրվարի 1-ին ժամը 17:15 րոպեից մինչև 18:15 րոպեն ձեզ համար ամենահաջողակ ժամն է, որպեսզի կարողանաք համապատասխան պլանավորել ձեր օրը եւ որպեսզի լավագույն արդյունքների հասնեք։ Իսկ ձեր հաջողակ երանգն է մանուշակագույնը։ Այսքանը սիրելիներ, ձեզ մաղթում եմ հաճելի օր։